Ողջույն, եթերում խոշորացույց TV-ն է։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը հանդես եկավ հրաշալի նախաձեռնությամբ։ Կրթահամալիրի 1000 Սեբաստացի ընտանիք Դիար Բլեյանի հետ միասին դիտեցին Մարդուկ Ջարդուկ բալետ ներկայացումը։ Մարդուկ Ջարդուկ բալետ ներկայացումը բեմադրել է կոմպոզիտոր Պյոտր Չայկովսկին։ Պյոտր Չայկովսկին պատվեր է ստանում բեմադրել բալետ ներկայացում։ Կոմպոզիտորը օպերայի համար ընտրում է երկու ստեղծագործություն։ Դանիացի գրող Հերցի, Ռենե Արքայի դուստր Դրաման և գերմանացի գրող Էրնստ Հոֆմանի Մարդուկ Ջարդուկը և Մկնեի թագավորը Հեքիաթ։ Բալետը առաջին անգամ բեմադրվեց 1892 թվականին, դեկտեմբերի 6-ին։ Չնայած հակասական կարծիքների, բալետը 30 տարի մնաց բեմում։ Նախնական սցենարում հերոսը անունը եղել է Կլարա, բայց խորհրդային տարիներին սկսեցին իրեն անվանել Մաշա։ Եվ վերջապես Մարդուկ Ջարդուկը հայտնվեց Հայաստանում։ Դիրիժոր Կարեն Դուրգարյանը, բալետ մայստեր Գյորգի Կովտունի հետ միասին բեմադրեցին բալետ ներկայացումը։ Ներկայացումը այնքան հրաշալի էր, որ ծափերը չէին դադարում։ Սեբաստացիական ընտանիքները իրենց շնորհակալությունն էլ հայտնեցին Կոմիտասով։